Բարև բոլորին, ձեզ հետ ինչպես միշտ Օյան հայկական Ալեքն Օնանյանը եւ մենք այսօր կխաղանք Minecraft։ Սա մեր արդեն Minecraft-ի 5-4 վիդեոն է, երևի 4-րդ։ Եվ այսօր մենք արդեն կիջնենք շախտա այս վիդեոյում։ Ու ժողովուրդ ջան, ինչ ասեմ, ես մի քիչ բան եմ արել, այսինքն մի քիչ էլի բան եմ վեկալել, sense ալմազնի շորեր մորեր, որովհետեւ շախտայում շատ զոմբի կա, բան բան իջել եմ ոսկի եմ գտել, մի քիչ քանդել եմ, բան եմ արել։ Դեն ժողովուրդ ջան, ալմազի կիրկա եմ վեկալել, որ կարողանամ ալմազները քանդեմ։ Ու ուրիշ էլ բան չկա, նորություն չկա, ես մի քանի օր ընդհանրապես չեմ մտել խաղացել, այս 2 օրը։ Հա, ժողովուրդ ջան, ոչ մի բան փոփոխություն չեմ արել, այսօր ընդամենը մենակ գիշնենք ներքև շախտա, կտենանք ինչ կա ներքևը։ Ուստես ինձ սարքել եմ, որ գիշերը զոմբիները չկան, չմտնեն, մեջքից չխփեն։ Ու ժողովուրդ ջան, եկեք ինձ միասին կարդեն ու գնանք ներքև, բայց մի քիչ սոված եմ։ Այ, նոր մի քիչ առաջել է էլի իջել ներքև, հենց դրա համար բան են էլի անում, ասում կարող է խփեն սատկեն բար։ Ու ժողովուրդ ջան, մի բան էլ ասեմ, որոշեցի այս 2 օրը մտնեմ տեստ տանկի խաղամ, բաց է էլի 4 ու 5-րդը, որոշեցի մտնեմ, բայց չգիտեմ, դուք ասեք, եթե ուզում եք կարանք մտնենք, ես Skype-ից հասցեն գրեմ, իրար հետ խաղանք ու տենք։ Ու ժողովուրդ ջան, ստեղ բանան եմ դրել, կռավատ եմ դրել, որ գիշերը ստեցնեմ, բան եմ դրել։ Ինչպես տեսնում եք, արդեն պարզ է, որ շախտայում պետք է զոմբիների ձենը գա։ Ու ժողովուրդ ջան, մենք առաջ գնանք, արագ զզվեցրիք է, կայնեմ նաստոք եք մի խառնում է, այդ զվուկը իջեցնենք, որ ինձ ձենը մի յոպը նաստոք այդ չես ինձ ավելի իջեցրի, ու բացնենք, ու չեմ մի կուջուրել, լավ է, ասենց լավ է, եկեք առաջ գնանք, ժողովուրդ ջան հենա հեռվում ոսկի եմ տեսնում, բայց մի րոպե էլ ես, սենց խանգարում է, եկեք եսի բարձնենք, այս մտնիկի համար էի շատ բանանը, չխչիկ կանդեղ, ժողովուրդ ջան ես մաս ընդհանրապես դա չեմ նայել, բայց եկեք իրար հետ կնայենք, եկեք պակելներ եմ եկալում լիքը, որ կայնամ դեմս տենամ, նետել ունեմ արդեն, առաջ գնամ, նոր մի քիչ առաջ զոմբիների հետ իջել էի ստեղ կռվում էի, դրա համար ասեցի, որ ինչ անեմ էլի, նկարում էի, որը սարդ կարետ էի ժողը, որ քլի դրան սպանենք, ասենք, տարակես ջոգիք ժողովուրդ, բայց ինձ ընդհանրապես բան չեղավ, եք սրանը հենց անենք տարակի, մենք սրանց պրծնենք, կարաս տարակ ես իմ աղբեր, տարակ է հանգիստ, որ ժողովուրդ ջան, կյանքից ընդհանրապես չի եթում, որովհետև ես ալմազնի բանոր եմ, երկրին ինչ կա, բայց չէ էլ, հավես չկա իշնելու, մենք լքել եք մի հատ էնյան ներքանք, ողը շքան շատ բան, ժողովուրդ, չէ, ես ես ամեն ինչի չեմ տենում, չեմ տենում ու առաջ եմ դնում, ողջ եմ, տենց բան չկար, ալելույա, ժողովուրդ խնդրում եմ, բայ կարեպ խնդրում եմ, չասեք բաց եմ թողել, որովհետև հատուկ ավեցի, որովհետև չեմ հավատում որ տենց բաներ կա, սենց անենք, մեկա չեմ հավատում, կարող է ստորին, ժողովուրդ, նենց են անում, որ ես ինձի լացնում են այդ, ժողովուրդ, խյալ կյանք ես կան եմ հանդեպ անարդեր, դա դեքել եք ինչ անեմ, քանդենք էիտ հա, ես չէի հավատում, որ սենց արակ կգտնեմ, ժողովուրդ ջան չասեք վանման եմ արել, թե չէ ես չի անի էլի, արդան եմ էլի ուզում խաղամ, ես էլ թողենք, մի հատիսի քանդենք,
Սա մեր առաջի ալմազն էր։ Ոչի չի պատկերացնում, որ այսքան արագ կգտնեմ։ Եկեցի քանդեին։ Նա արդեն բանս փոխեցի ուռովեն ինչա, փոխեցի 5-երով։ Իսկ մենք ինձ առաջ գնանք, էլի հետո նոր կգանք կզբաղվենք այդ մյուսով։ Ուզում ես փոստն գնեմ, դիքսին քնելով եթանք առաջ։ Տեսնենք դեմներս ինչ կրեպեր կա, եկ դրա հարցերը սա արագ կլուծվի, ոչինչ, մենակ թե մենակ չունի, դեր, ես մեկ, եթանք էլ մյուսով զբաղվենք արդեն, սիստեմենք, միատետ կստուգնենք, ժողովուրդ ջան, ինքան է բան հեռաբրինդ չկա, որովհետև էտի մեզ որ նա տխապեք ծատկելու ենք, հեռաբրինը, չէ, ջուրը մեզ տանում է, Արախ եմ խարնում ես անդիր, սեր ժողովուրդ ջան, եկեք այսինչ թողենք իրան կտարախ էլի, գնա, դավայ, սուտ հելը, Եգոսյանները քեշ տնում, ժողովուրդը լպիզը կերնում ինչ ալպենը, պուջուր զոմբի, լավ կելը դրանց հարցումն է լուծենք, եկեք բանոք նետով լուծենք, այս խչից հել բրնում, բան չունի, լավ կելեք դիմոդիզ միատետ, չնայս չէ, կելեք ինձ է խաղում, բայց իշնեմ ժողովուրդ, չգիտեմ է, կարող է շեն մի անգամից վրեստան, դրա մար չեմ ուզում, լավ կելեք ինձ անենք, հողինան բան, Կարեպերը կսատին, ուրախ Իսուս տերին ավ կարեպերկը, արվ հելիստու, դավայ, հելար ստուց, տրաքի, ասի տրաքի արա, արա հետևից չգա, տել կա չէ, հակա բես չեն գա, որովհետև տեսակը պհագին կարալ, ոսկի էլ եմ գտել, ժողովուրդ ջան ասեմ, այսինչ պհագին, որ մեր հետևից չգան էլի, այսինչ հարանի, mən մնացածը արդեն ես կտենամ, գնացում, հազդվեցում, լավ է, եկեք, հեմ վախում ձեզանից, արա, եկեք, դինեք ձեներ եք հանում աշխարի ձեին, այ որը սարը չէ, խախանք, խրանք, գնանք ստուց, չեմ ուզում էլի վրեստան մի անգամից բոլորը, եկ գնանք ստուց դու չէ, Ora որը սարը, որս իշքան շատ կա այս կրպերներից է, վայ, չի տեսի ժողովը, տեկի կեսի դինենք, տեսնս դինենք ու գնանք սրա հարցերի լուծենք, նետում ես խախում, արա, հետում ես խախում, արա, դու գիտես բավշի ես, սրան արա, կեսի լիստը դինենք ու առաջունանք, չխչիկները երևի մեզ բան չեն անի, Զոմբիատ ինչ-որ չգիտեմ, ինձ լուսավորելով առաջունանք, ընդհանրապես առաջի անգամ ինձ ռիսկով շախտա մտնում, որովհետև միշտ վախեցել եմ զոմբիներից, հենանդր մի հատ զոմբի տեսա, այդ ոչինչ, եկեք դրանը բան տեղ չդնենք ու մի անգամից եթան մեր ալմազը բեկանենք ու ստուր դուր գանք, ինչ խողը, համար չխչիկներից ամ, Ժողովուրդ ջան, հետո կգամ արդեն սրանցով ստզբաղվեմ, որովհետև մի էլ հավես չկա, այդքան քանդելու, սունցենք եկի արա, իչե սունցենք եկի, եթե մեր ալմազներն էլ վերկանենք ու հալավ ես ասից ինչ-որ բանման եկացել ես, եկեք եսի դինենք ու հելինք վերը, դինենք բանը զենքը, նայր զենք եմ ասում, ու չես, ավելի լավ ալմազնի տեղ կարավ քանդենք, ու մեր ալմազները վեկալենք մեզ առաջ ու այդանք առաջ թելեք ես էլ լավ վեկանենք քանի որ մոբի կա բայց չգիտեմ էլի այդ ինչի համարա դուք հետո ինձի կգրեք ինչ կար վեկալենք ու ես լավայով անցնենք են ատուխների վեկալենք ես դնենք
բախում եմ լավը սատկին էլի։ Շորը սենց հալավ է դել հետո կքանդենք, եկեք հելնենք վերև ու մեր ալմազները տեղադրի մեր սունդուկների մեջ։ Բայց ես ընդհանրապես չի հավատում ժողովուրդ ջան, որ այսքան շուտ կգտնեմ այս ալմազները, ընդհանրապես է, չի հավատում։ Եկես կռավաթը ստուց եկանենք գտանք արդեն մեր մոտ կդնենք, ես էլ, նկաստը պետք չի գալու ընդհանրապես, ու վերջ ժողովուրդ ջան, թեն կարանք հելնենք վերև ու այս ծակը փակենք, սենց ասած, Ամերիկա երևի չենք էլ իշնելու, ալմազները գտանք ու վերջ, բայց կա արժե ոսկիների համար իշնել, որովհետև շատ ոսկի գտա, եկեք մի անգամից մտցնել, եկեք մի անգամից հելնենք, տուն կարող զոմբիլ չկա, լավ եկեք ոչ մտնենք, ալմազները կտայմ արդեն մեր պետի տանը կպահեմ, ստե շատ բան եմ էլի արդեն, սենց կքնեին մի անգամից, ու ժողովուրդ ջան շատ բան չեմ ուզում, ընդամենը 20 լայք, սենց ասած, շատ չի էլ ձեր համար, որովհետև տեսնում լավ էլ առաջ եք եթում, ու ինչ ժողովուրդ ջան, եկեք այս ամեն ինչը դնենք մեր այս սունդուկներում, այս ալմազը չէ, ոսկորը դնենք ստեղ, այսի դնենք ստեղ, այսի դնենք ստեղ, այս էլ ստեղ, այս ստեղ, այս ստեղ, այսի մեր ձեռը կմնա, այսի ստեղ, այս ոսկին դնենք ստեղ, կռավաթը, չէ կռավաթը քելեք տանենք էլ մյուս տուն, այս էլ թողենք ստեղ, այս միսը քելեք մի քիչ ուտենք նոր, դնենք ստեղ, ու վերջ, այս մի սունդուկը վերջացինք, եկեք այս սունդուկը վեկալենք, մի քիչ հետ վեկալենք, եկեք 22-3 սունդուկ սարքենք, Շնայց ինտեղ սունդուկ ունի, չէ ժողովուրդ, հա ճիշտ է, լրև մոռացել էի, մի հատ սունդուկն եմ մեզ հերիք տանի, որովհետև ինտեղ հիշում եմ էլի, որ սունդուկ եմ ինտեղ է, իսկ կռավաթը ինտեղ կտանենք, եկեք ես քայլից դեկալենք ու ես սպիտակ հայ դերից, ու գնանք արդեն մեր երկրորդ տունը, հետո արդեն կորոշենք եսի, հետո արդեն օրակապների կախտուսին, հետո արդեն եսի կքանդենք էլի, ես կտահնային մորացա փային ընդհանրապես, ես հավաք չյարնեմ, եկեք ես էլ դեկալենք ստիպուններ, որովհետև մոտս մի ամիտ տպավ բանեղավ, ու գնացինք արդեն մեր երկրորդ տունը, ստե բան չունեի, չէ, ինչքան հիշում եմ կռավատ չէ դրել, ես եմ մեր պահոստը, եկ ստեղ սենց դնենք, սրանից դնենք, եսի կտանենք ընդեղ միտեղ կդնենք, ես էլ թողանք ստեղ, ոչինչ, մի հատա, բայց ոչինչ, քելեք եսի մի ռոպե ժողովուրդ, այստա, միտեղ դնենք, ոչինչ, որովհետև մոռացել էի կացինս վեկալի, Վերջ ժողովուրդ ջան, արդեն հելնենք վերև մի հատ էլ կռավաթի տեղ դնենք, պրոստը մի հատ ունենք, ճիշտ աստեղից սենյակ ունեմ, ոչինչ, բայց դե քելեք վերև մի հատ սենյակ սարքենք, անցած սերիան ոնց որ չհասցրեցինք, չեմ հիշում ժողովուրդ, ընդհանրապես ես տունս չեմ մտել, քելեք մեր հետը վեկալենք, ես կոտրենք, այստեղ դնենք, փակենք, Ախի կացինս վեկալի, արդելեք իշնեմ միակ կացին սարքենք, ոչինչ, ոչին բան չի խանգարում մեզ, ընդհանրապես չկնենք, քելեք սենց դնենք, մեր բանան սարքենք, մի հատ սարքենք, որովհետև շատ պետք չի քան սիսին սարի վերջ, կարանք հելնենք վերև ու մեր հետերը արդեն հանգիստ կարանք ջարդենք Էլեկտրիկալի մեր շատ սիրելի բան է
Ահա, դժվար մի դժվար ֆրանսիացի սերիայի նմանից։ Ջանորմը քելեք ստեղ պատվակ սարքին ասենց։ Ասենց փակել։ Չէ, լավ քելեք։ Ասենց դինային։ Ստեմ նա դուր կդնենք, եկեք էսի։ Էսի քանդենք։ Փակենք։ Ստեմ նա դուր կդնեմ։ Ստեղ կռավատ դնեմ։ Ոսկե չդնեմ։ Հավ քելեք ստեղ կռավատ դնենք։ Բայց մեզ բանի լա պետք։ Ինչ են ասում, վակել է լա պետք, եկեք գնանք մեր պահնստում չունենք, չունենք, երևի պետք է գնանք մեր երկրորդ տունը, արդեն, թեստում ունենանք, չէ չունենք, քելեք ոչինչ է թվում մեր երկրորդ տուն, այնտեղ ունենանք հաստատ, ուրա, հասրի արասին հատ պակել, Հո դուր չունենք, չէ, դուր չունենք ստեղ, լավ ոչինչ, այնտեղ կսարքենք արդեն։ Մեկը կակտուսը ինչքան խտի չեմ սարքի, որովհետև մոտս ալմազնի բան կա։ Լեպից ստեմ նյատ ստեղ, որ գիշերը շատ մոտ չլին էլի։ Նյատ ստեղ, մտնենք տուն, նա սենյակ, նյատը չէ, ստեղ չէ։ Քելեք նոտը ստեգ հնի ինչ կարանք անենք ոչ չողմինատ է պենսիլինա կամ չէ լավ քելեք հավաքենք էսի քանդենք էսի քանդենք ստեգին եկել մի քիչ մոտիկացնենք իրար չէ լավ չի դերվում լավ ոչ սենց կթողանք Սենց է չի դերվում, չէ սենց է չի դերվում լավ քելեք իշնենք եթե մի հատ կա արդեն դեք են երկրորդն է տանենք ընդեղ վերևը դնենք այս սրանից մնաց մեզ մի հատ դուր դնենք ստեղ քելեք քանի որ էսի եթե լինենք ստեղ արդեն Անստեղ քելեք սարքենք Հերիքա արդեն շատ ենք սկսել ռեսուրս ծախսել է Րոս երկու ծարքեցի Հալա ոչինչ ավելի լավ Եկեն երկրորդն է տանենք իտեղ տանենք դերի Հալախը սաղ տեղերը դերած է Հալաղ այսա կտանենք սոնդուկում կպահենք ոչինչ Չես տեղ ալմազի բանի տեղներ Ստեղ կդինենք ոչինչ Սենց չդերում իրար հետ լավ ոչինչ սենց կդինեմ Ոչինչ ձեներ ակալի ժողով Եկեսիտ սենց դնենք դնենք ու այդքան մեր տոն են մյուս բանից բրոնյայից վեկալենք վեկալենք էսին շողովոր ջան որ բան անեմ բժիվանյա նկարվիս ելնեմ ու գնանք ենդեր դրակոնի մոտ ու իրա հետ կկրվենք բայց ինչ էլի հետո ստեի չէ դերում հահեսա վերջ դիք փոխենք եսի մեզի հետո պետք է դա դիք էսել կտանք ընդեղ մի կդնենք մի դոպը հալի իշտ քելեք սուպեի կանենք սուպի միատեն ուրա չունենք արա չունենք կարող ստեղնում հահեսիտ սրանց վեկանենք այդքանք մեր երկրորդ տուն բայց ժողովը լավ է լաչում ենք հա ոստենում ենք
Ըս հաչնած տխտակիտն է, հատենք էլ իստե, որ հետո ստեղ գալիս չնդրենք։ Իսկը ավելորդ է, վերջ, մենք ես էլ տանենք ներքերում մեր բանում դնենք, հա դա ոչինչ սիրուն է, ես ես բացնենք ու մեր արմազնի բաները ստե դնենք, հետո արդեն մեզի տեկ կգա, ոչինչ ես է թողանք ստե, ես է սենց, ավացնենք երևի, ժողովորդ, Տաքել եք նսում ընջապսնենք, դուզ կանք դողսել times it take it in ժողովուրդ ջան, դե ինչ այսօր այսքան է, կհանդիպենք մի ուրիշ օր, ուրեմն այսօր մենք արդեն ալմազը գտանք, բան արեցինք, ուրեմն ձեր հետ էր մեզ րոպը, Օնանյան Հայկը Կանալիք Օնանյանը, այսօր մենք խաղացինք Minecraft, ու ժողովուրդ ջան, ստես չէ։